Hidek azdo hoskil me çatma ıskıs put nergan. Prensip nergan. Yev prensiplerin mega as nahatasyonu mitkis yege avguze matronomasi hosin. Աստծո գրագը գինա այնտեղ, որ զոհողություն կա։ Աստծո գրագը, հիշեք այդ բոլոր հինգ գտակ, հիմա պիտի խոսեմ, հինգ գտակային բոլոր զոհողությունները մեմ է հիշեք։ Աստծո գրագը գինա, գիչն է, ասեմ, ուր որ զոհողություն կա։ Եվ ամեն անգամ, որ զոհողություն կա, հինգ գտակարանի մեջ եւ հետո գնայինք նորին մեջ, աստծո խոսքին համաձայն զողողությունը կիցակ ընձա զողողություն դիրոջ արջև օրգուքան զողողություն գլա ամեն անգամ որ աստծո խոսքին համաձայն զողողություն սակրիֆիս ֆրանսերեն le feu de dieu descend là où il y a le sacrifice որ ամեն անգամ որ այդ աստծո խոսքին համաձայն նվիրյալ ընձա Zarayotun, zohogutun ga, aytel azdu gragı gichner, hingda garanı. Azdu gragı inçu gichner. Gichner ayt zohvatsner, zohogutun enorin, vaveratsnel, vor inç vor gnes, yes, hamatsaynem. Ayt gragı gukar, ayt zohogutun enorin, Eselov vor yes pidi ortnem ko ay zohogutuna Ait grag gukar ait zohogutyun anorin eselov vor ayn amen khostummer vor kes dverei pidi katarvin kes hamar uremen grag ayn nshanner vor astvats pidi vaveratsni yev pidi katare ayn polore vor ink esatser kam khostatsatser ait antsin vor havatkov vra ait gorts Եթե լավ ուշարջուն գնայինք սուբկիրքին մեջ սուբկրային հավատացյալը հիմա այստեղ խնդիր ունենք մենք շատ շատեր կգարձեն որ հավատացյալ են տերոր բայց սուբկրային հավատացյալը գա եւ հավատացյալը գա նույնը չի բոլոր աշխարհի մեջ գրեթե մարդ առառաջ հավատացյալ է մեկը գհավատա գովի մեկը գհավատա մոհամեդի մեկը գհավատա իր գարձած Հիսուսին, մյուսը գհավատա իր գարձած Աստծո, մեկը գհավատա այս հավատացյալ ենք մենք բոլորս։ Այդ սուբկրային հավատացյալը դարբեր է։ Հալելույա! Համաձայն եք։ Հոսալգան հավատացյալներ եւ սուբկրային հավատացյալներ։ Տուրստալգան հավատացյալներ եւ սուբկրային հավատացյալներ, նույնը չի։ Եվ խնդրեմ երբեք մի գարձեք որ քանի որ մեկը հավատացյալ է, ուրեմն հավատացյալ է։ Ոչ հավատացյալ է, բոլորս հավատացյալ ենք։ Ես ալ անհավատ եղած ժամանակս հավատացյալ էի։ Ուրեմն մի գարձեք որ ան որ գսե հալելույա հավատացյալ է։ Սուբ քիրքը մեզ գսե սուբ քրային հավատացյալ։ Ան որ սուբ քիրքի հիման վրա գհավատա, հիմքի վրա, շուղլա բազ բիբլիկ հավատացյալը դարբեր է։ Ամեն։ Եվ երբ որ գտեսնենք սուբ քիրքի մեջ հավատացյալները, սուբ քիրքի մեջ հավատացյալ, մեր եկեղեցի մասին չի խոսքը։ Սուբ քիրքի մեջ հավատացյալները գտեսնանք որ հավատացյալները գերևնային երբ զոհողություն գնային իրենց հավատքի չափանիշը գերևնար իրենց զոհողությունից չգա սուբ քիրքի մեջ հավատացյալ աստծո հաջելի հավատացյալ որ զոհողություն չրավ ամեն հիմա այդ մարդը որ գսի ես կհավատամ սրդիս մեջ արդեն հասկացակ որ այդպես բան չգա Գավանաս թող Երևան։ Զողությունը դուր է։ Գավանաս ինձ զոհեցիր, հա ցույց դու տեսնեմ։ Հիմա շատ է բիցել դու Աստված ես, որ ես քեզի վիդի ցույց տամ։ Ես գիտեմ։ Օկեյ, Ժողովուրդ, Աստված մեզ առիթ տվավ, որ մենք քննարկենք եւ բդուղները տեսնենք ծառերում։ Սրդերը քննող չենք, բայց բդուղները տեսնողներ ենք։ Համաձայն։ Համաձայն։ Սրդերը մեկը չգրդար մեկում այստեղ սիրտը կննել, ոչ ալ իրավունք ունենք, ոչ ալ կարող ենք։ Բայց բդուղները տեսնելու կամչված ենք։ Իրենց բդուղներին պիտի ճանչնակ, գսե Հիսուս, թե ով են իրենք։ Ամբողջ սուբ քիրքի մեջ ուրեմն զոհողություն ընող հավատացյալն է, որ Աստված կվավերացնե գրագով այն զոհողությունը եւ այդ անձին։
Մի քանի օրինակներ դամ ցեզ օրինակներ առաջին օրինակը Աբրահամին օրինակ Աբրահամը ոչ թե Իսահակին օրինակը այդ ուրիշ Աբրահամը Ձննդոց 15-ի մեջ կտեսնենք որ Աստված գսե իրեն ես քեզի մեջ ծերուկ պիտանեմ չեմ գարտար համարները բայց բացմունքը եւ Աստված եւ Աբրահամ գսե ինչպես գիտնամ որ դու ինձի այդ խոստումը պիտի կատարես հարցումը եսա ինչպես գիտնամ ով Աստված որ դու խոստում դվիր ինձ ես ինչպես գիտնամ որ այդ խոստումը դու պիտի կատարես գիտեք Աստված ինչ գսե գնա գսե ինձի ուլպեր եսպեր գովպեր թրչունպեր այստեղ դիր այսինքն Աստծո խոսքը չասեր վայ Աբրահամ ես Աստված եմ ես քեզ ասեցի պիտի համադաս չէ ասեց գնապեր Իրեն առաջին բանը որ ցույց տվեց, եթե ես քեզ բամը գսեմ, պիտի գադարեմ, բայց միջև հոն հնազանդի ինչ եմ ասում քեզ։ Գնապեր ուլը, գնապեր թրջունը, գնապեր այծը, եւ գնաց եւ բերավ 15 ձնթոցի մեջ կգարտակ։ Արագ պիտի ասեմ, կա դեռ ուրիշ օրինակներ ալ կան։ Եվ ահա ասիկ ինքը թրավ, սուպկիրքը մեզ գսե քարին վրա։ Եվ երեգոյան քիշերը համարը գսե ինք վախցավ եւ այն ադորմասին չեմ ուզել մտնել եւ ինչ պատահեցավ Աստված գսե գրագով իջավ եւ իր զոհողության մեջից անցավ Ուր անցավ զոհողության մեջից Որում Աբրահամին Ինչու Աբրահամին խոս Աստծո խոսքը Աբրահամ հնազանդեց զոհողություն բերավ եւ այդտեղի մեջ են գրագ անցավ Սելոր Աստված վավերացուց Աբրահամին զոհողությունը եւ խոստումը, որ տված էր, այդ խոստումը կատարվեցավ։ Խոստումին կատարությունը երևացավ եւ որ գրագը իջավ, բայց գրագը Աբրահամին գլխին չիջավ, սրտին ալ չիջավ, զոհողության վրա իջավ։ Ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, հուսամ լավ գասկնակ ինչ ասեմ։ Աստված ոչ թե քո սրտիդ գնայի, նախ գնայի սրտդ ելած զոհողությանը։ Ինչ որ մենք գխափենք իրար, ասելով իմ սրտիս մեջ ես գիտեմ, ախպեր դու գիտես, ես գիտեմ, այդ քո խնդրումն է, բայց Աստված գուզե տեսնալ քո սրտի թրսևորումը։ Զոհողությունը այս է։ Համացան եք ոչ թե նյութը համացան։ Լավ է ոչ թե։ Այս առաջին օրինակն է, երկրորդ օրինակը Քեթեյոնի օրինակն է։ Ժեդեյոն։ Անյագը գտնվի ուրեմն թադավորած ջուտ pardon, ջուշ քրքին մեջ, 6-րդ գլուխ 21-րդ համար Քեթեյոնը գսե Հոնալ Աստված գսե Քեթեյոնին ես քեզ եւ քո ընտանիքդ պիտի օրհնեմ քեզ մով պիտի ասկնեմ եւ այլն այսպես խոսքեր Քեթեյոնը համարի մեջ որ գարտան գսե ինչպես գիտնամ որ դու ինձի հետ ես եւ քիդե Քեթեյոն մի փան գնե հրեշտակին գսե սպոս ստապի ստոպ ստեր սպասի ես գնամ քեզի բերեմ թրջուն ուլ զողություն ունելու եւ նայեց ինչ պատահեցավ գնաց եւ բերավ հրեշտակին ոդկին դակ դրավ զարմանալի այսօրա դու գարտայի եւ անդրադարձավ հրեշտակը ասավ չէ հոս չէ որ պիտի տնես պիտի տնես զողողության սեանին վրա sur l'autel ոչ թե իմ առաջ ոչ թե քո ուզած դերը ոչ թե քո գարծած դերը Ոչ թե կողս գարձումներով, չէ, սիստեմնա, պրինցիպտա զողողությունը զողողության սեղանին վրա գտրվի։ Այստեղ, երբ որ գտեսնե Քեթեյոնը, որ հրեշտակը մանրամասնության գնայի ժողովուրդ, քո զողողության մանրամասնության գնայի, մենք հավատացյալներս երբեմն անչափ այսպես օթային բաներ գխոսինք, Աստված մանրամասնության գնայի, բերին ինձ զողոտ, շատ բավարիր, բայց սխալ դեղ ես տնում։ Հիշում եք Աբելը եւ Գայինը երբ նա զոհեցին ինչու՞ մեկը ընդունեց մյուսը չընդունեց Քանի որ համակարգը դարբեր է իր ուզած ծևերով Գայինը զոհությունը իր գործածները բայց Աստված համակարգ ունի Գուզես որ գրագի իշնե իր համակարգով իր կայես ոչ թե քո գործած ոչ թե քո եկեղեցին ասելով քո կահաններուն ասելով քո հովիվներուն ասելով ինչ գիտնամել ով հա կամ գու գործածներով չէ ինքը համակարգ ունի այդ համակարգին մեջ Ալելույա միջև իմա Եվ Քեթեյոնը դուքը գսե զոհասեղանին վրա գտնե։ Հազիվ զոհասեղանին վրա գտնե սուպկիրկը գսե եւ գրագի իջավ Աստծո։ Եվ այրեց։
այդ բոլոր զողությունը մեկ խոսքով վավերացուց օրկությունը հալելույա զողը 10 սանտիմ անտին դրվածը լար չերլար զողության սեղանին վրա այդ դեր ցույց է տալիս մեզ հնազանդությունը աստծո հետ քալելու քո համակարգները ոչ մի կարևորություն չունին աստծո հետ քալելու իր համակարգներն կարևորությունը ուր է ստանում քո զողությունը որտեղ ինչպես ինչ հոգիով ինձ սրտով ամեն Հալելույա միջև հիմա Եկա դուրիս օրինակ դամ Եղիա մարգարեին օրինակը Եղիա մարգարեին երրորդ տակավորած 18-րդ գլխու մեջ կգարտանք Հիշեք այդ պատմությունը որ Եղիա մարգարեին Բալի մարգարեները 450 բալի մարգարեներ եկան անաստված մարգարեներ Եվս ինձ որ մենք աստծո մեր աստծո պիտի ճաշենք մենք մեր աստվածը ամեն մարգարեները Եղիա մենակ էր այդ մեկ հատ աստծո մարդը մենակ բայց ամբողջ եկան ասացին մենք Աստծո մեր Աստվածը Բալն է, մենք Բալին պիտի ճաշենք։ Եղիա, բան Եղիան գսել, հա՞ դե։ Գանչեցեք։ Գանչեցեք ձեր Աստվածը։ Զողություններին, անոնք կա զողություններին։ Զողությունների գովե քովեշներ մորտեցին ամեն ինչ եւ գանչեցին Բալ Աստված մեզ լսի։ Արաբոդյանից սկսան մինչև Գեսոր Եղիանը սavor սիրելի եղբայրներ, քույրեր, հարենագիցներ, մի քիչ դեռ շարունակեցեք։ Դերևս ծեր Բալը սպաղված է։ Տերևս ուրիշ բաներով սպահված է։ Տերևս աղանջը չի լսում, զարացել է։ Շարունակեցեք։ Եվ երբ որ գտեսնե որ հույս չկա, այդ բալը կանե որ ասված չէ, ոչ ցայն, ոչ մի բան, գիտեք ինչ կբադայի, գսե, օքեյ, գսե, եղավ հասկացակ ժողովուրդ։ Հիմա բերեք։ Բերեք գովը, բերեք զողը, բերեք բոլորը։ Այս սեղանին վրա դրեք։ Եվ չորս կողմը չրով լեցուցեք։ Ոչ որպեսզի ցույց տամ, որ մեր աստծո գրագը արգելք չունի օրտնելու ճուրը նույնիսկ պիտի չի արգիլե գրագին հասկացաք միտքը հասկացաք ուր ենք գնում աստծո օրտնությունը արգելք չունի եւ գուքակո վրան բայց մեկ պայմանով որ քո նվիրումը քո զողությունը կատարյալ լա իրական լա ճշմարիտ լա իր խոսքին համացայնան լա եւ հավասիկ եղյան գբերե եւ գտնե քարերը հողերը եւ գսե երգինքեն գրակ իջավ Եվ այրեց քարերը, հողերը, փոսին մեջ ճուրն ալապեց։ Աստծո գրագը ամեն ինչ կլապե, միայն դու զողվիր իրեն համար։ Այսօր շատ մարդիկ աստծո մեջ օրտություն գսպասեն առանց զողության, չկա այդպես բան։ Աստծո գրագից մի վախեցիր, աստծո գրագը քո քեզ օրտության համար է, բայց քո զողության վրա, ոչ թե քո անձին վրա։ Այսօր լավ principle կուտամ ցեզի, հուսամ լավ կհասկնաք։ Աստված չորներ կգտնեմ, թերևս սխալ ցեվով կներգացնեմ, բայց միտքը լավ հասկացեք։ Աստված ճուզեր օրտնել քեզ, այլ գուզե օրտնել քո սիրտը, որ զողված սիրտ է։ Աստված ճուզեր օրտնել քո տունը, այլ գուզե օրտնել այդ սիրտը, որ այդ տանը մեջն է։ Աստված ճուզեր օրտնել քո քլուխ այդ խելացի միտքը, այդ ուզ օրտնել այն սիրտը, որ այդ քելացի քլիխին գսե խոնարհ իր ազարջը։ Զողողությունը աստված գայր է այն զողողությունը եւ ոչ թե զոհած մարդուն իր համակարգները։ Երբ որ գգարտանք Եղիան գիտեք ինչ կսե գնե։ Եղիան գսե 12 քարեր բերեք։ Ամբողջ Իսրայելի ժողովուրդը գներգայացնի, համակարգ ունի։ Եղյան իր քլուխով չրավ զողողությունը։ Չասես, ինձ սիրտս այսօր զողվիլ գուզե։ Այսօր ժամանակ ունիմ գնամ եկեղեցի։ Այդպես բան չկա հին նոր գդակարայի մեջ, հին գդակարայի մեջ։ Մենք ենք ասում այդ։ Այսօր կարող եմ մասնակցեմ, այսօր չեմ կարող։ Այո, մերեդիկա դու սուբկիրկից խաբար ես, եթե այդպես ես։ Ալելույա։ Այստեղ Եղյան գսե 12 քարերը բերեք։ Ինչու 12 քար։ Ժողովուրդ ջան, մենք ազո ժողովուրդ ենք, մենք մեր ուզածը չենք գներ։ 12 քարը գներգացնա ազո ժողովուրդը։ Հավատացյալը իր քրուխին բաներ չներ, հավատացյալը եկեղեցին հետ բաներ գներ։ Ամեն։ Միան երկու օքի ասացին ամեն։ Գիտեք ինչու, քան որ թուղալ այդպես է։ Քան որ ցեր մեջ է շատերը եկեղեցին իրենց սրդին մեջ չէ, իրենց գլխին մեջ։ 12 քերավ քարերը։ Ազո խոսքին համացայն, Մոսեսի խոսքին համացայն։ Եվ այդտեղն է որ զոհը գրագի իջավ զոհին վրա։ Դավիթ մարգարի հաջորդ մեր օրինակը։ Դավիթը որ գտնվի առաջին մնացորդացի մեջ վերջավորության գիտեք ինչ կպատահի։ Համաճարակ կգա
Դավիդին պատճառով Աստված կբացի Իսրայելի ժողովուրդը եւ Դավիթ կսե ով Աստված ես մեղանչեցի իմ պատճառով դու ժողովուրդին կսպանես բայց ժողովուրդին մի սպանել ինձ սպանի խնդրեմ եւ հրեշտակը կա եւ գգայնի այդ օմրայի լերան վրա ուր որ Հիսուս թարեր հետո խաչվեցավ դա գա ուրիշ բան այդտեղ կգանկնի եւ Դավիթ կսե դեր շնորհակալ եմ որ իմ յանքս սպահեցիր իմ ընտանիքս սպահեցիր ես քեզ միդի մադուցանեմ շնորհակալության զոհս Եվ գնե այդ օմրայի լերան վրա եւ օմրային օմրան բաններ հողին դերը մի խոսքով գուկա գսե վայ թակավորս եկել է իմ հողը ուզում է առնի թակավոր ջան կտամ քեզ հողը ինչ ուզես արա քեզի ծրի այդ ամեն հողը քեզի ծրի քեզի գուտա ուզում ես զոհանես ուզում ես ասի չէ ես զոհ եմ ուզում անել բայց ասեցի դեր ես զոհ չեմ անում այն բանը որ իմ վրա ծանր չի Անվան բանը որ ինձ զոհ չի ես պետք է վճարեմ այդ հողը ծրի բանի վրա զիբիլ բաներ ես ազո չեմ ներգացնի ծրի բաներ չեմ ներգացնի մի խոսքով ժամանակ ունիմ գնեմ չէ պիտի զոհվեմ որնեմ հալելույա արտընծիր ժողովուրդ Դավիթ ասեց ես պետք է աստուծուս նվերնեմ բայց պետք է որ իվոք սամը կուտ պետք է որ իմ վրա ծառուցումը լա պետք է ինձ խանկարի այդ դրամը որ գտամ քեզի պետք է զոհվածը լամ քանի որ աստուծո գրագն եմ ուզում ոչ թե զոհել ուզում հասկացա՞ք միտքը նպատակը զոհել չէ նպատակը գրագը ստանալն է եւ գրագը ուկա միայն զոհված բաներուն վրա նվիրված բաներուն վրա եւ ոչ թե մեր կարծած բաներուն վրա աստուծո մեր օրտություն գուզես մինի զոհվի սպամը մինի զոհես սպամը գրագը ուկա զոհության վրա Հալելույա Անդրադարձավ Դավիթը որ ինքը բրգված էր Սիրելի քուր եղբայրներ Ես հարց կտամ այսօր իրական հավատացյալները արդյոք իրական գիտեն որ իրենք բրգված են Չեմ գիտեր ես հարց կտամ Դավիթը ասավ եթե Աստված իր համաճարակը կանգնեցուց եւ ինձ եւ իմ ընտանիքս չի պատճեր, քանի որ հանցավոր ինքն է, եւ ինքը կսե, ես գիտեմ որ ես եմ հանցավորը, խոստովանի, այդտեղ բահված բան չկա, բայց խոստովանությունը չի պավեր, զողողություն պետք է, ես մեղավոր եմ Աստված իմ ներե, հա, ուրեմն փոխվի, որ դեստեմ ներվել ես կամ ներված ես, փոխվի, խոսքով թյուրին է, մենք հեշտությամբ խոսքով բոլորս հավատացյալներ ենք, ամեն, Դավիթը ասավ դու ինձ պիտի սպաննեիր բայց կանգնեցրեցիր համաժարակը դեր պատրաստ եմ քեզ շնորհակալության զոհ մատուցանել բայց այդ զոհը ես մադի արանքով չեմ աներ իմիջի այլոց զոհ չէ այդպես չէ որ էհ իշտե պա մենենք ոչ այդ զոհը պետք է իմ վրա ծանր նստի ես պետք է խանգարվիմ այդ զոհին համար Ես պետք է չարչարվիմ այդ զոհին համար։ Ժողովուրդ ջան, այսպես զոհն է, որ Տերը գահաճի։ Լավ լսեցեք։ Հետև զոհը, է, սիգարետը կանգնեցի, օրինակը մեր շատ է, սիգարետը կանգնեցրեցի։ Է, փարկա զոհ։ Է, ես անցյալ տարի եմ կանգնեցի, իմ համար հեշտ է սիգարետ կանգնեցնել։ Այդ զոհություն չի։ Զոհություն գիտեք ինչ է, սիգարետը կանգնեցնի, որ գսե իմ համար մահ է սիգարետ կանգնեցնելը, բայց ես ծիրոջ համար, քանի որ իմ Տերն է, կամ իմ Աստվածն է, ես պատրաստ եմ մեռնելու նույնիսկ եւ մի հատ չի տնալու այդ բանին։ Օրինակ եղա, զոհություն է դա։ Հասկացա։ Մեկը ինձ օրնական մարդ գսե դու գիժ ես, գսեմ, ահ, ներեցի իրեն։ Ինչ, ես ներող տղա եմ, հեշտ է իմ համար ներելը իրեն։ Գիժ ասեց, բայց մեկը որ կա սսի իմ մամայիս հայոյել, արդյոք նույնց է ով պիտի սկսեմ ներել։ Հա? Քանի որ այդտեղ հարցը արդեն լրջացավ։ Հասկնակ, թեթև բաներ գսեք, ահա, մենք հավատացյալ ենք, հեշտ ենք։ Մի քիչ գբիր, մի քիչ ուրիշտեղ նայեմ այդ մարդը ինչ անելու։ Զողությունը ամեն ինչ ծայր է Հիսուսի խաչի համար ես պատրաստ եմ ամեն ինչ զոհվելու քանի որ ինձ զոհվեցավ իմ համար չմոռնաս այդ բանը խաչի վրա ինքը իմիջը այլոց չփրկեց քեզ խաչի վրա այնպես չնավ որ էհ ներենք ինչ պիտիլա ոչ ներվելիք չես քեզ ներեց խաչի վրա զողությունը կատարյալ է մենք անոր դիմաց ինչպես Դավիթը Աստծո դիմաց արեց մենք անոր դիմաց զոհվող կյանք պետք է որ գրագը հպվի մեր վրա որ գրագը իշտի իմ նպատակս Աստծո գրագով քայլելն է իմ նպատակս ես ինձով քալելը չէ ժողովուրդ չա հուսամ քո նպատակն է մի ցերկս գտնես իմ ցերկից միասին կգնանք այդպես մեր նպատակը հոգիով քայլելն է գրագը սուրբ ոգի մեջ սուրբ ոգին է հասկացա՞ք
Սուրբ օգի գրագը, սուրբ օգի լեցունությունը, սուրբ օգի ներկայությունը, խոստումը, այդ ամեն իր ներկորձությունը, ինչու, քանի որ թե այն չգա, ես չգամ։ Ամեն։ Այդ մարդիկը որ գարձում են որ է հավատացյալ են, չգա հավատացյալ, դամ սուրբ օգի գրագը գա, դամ չգաս։ Ամեն։ Եկեք ցեզի Հիսուսի օրինակը գարտամ։ Հիսուս ազոհվեցավ, չէ՞։ Հոնալ գրակ տապամ իր զոհողությունը։ Եպես ասեցի մեջ է, որ գարտանք 5-րդ գլխուն 2-րդ համարը, սիրով վարվեցեք կսե իրար հետ, ինչպես Քրիստոս, լավ լսեցեք, ինչպես Քրիստոս մեզ սիրեց եւ իր անձը, լավ լսեցեք, այստեղ բառը շատ կարեւոր է, մեզի համար անուշահոտ պատարակ ուզո ըլալով Աստծո նվիրեց։ Մեզի համար բադարակ, բադարակ այդ զոհողությունն է, մորթվածն է, եւ զոհը։ Հիսուս ինք զոհ եղավ եւ գրագ եղավ իր վրա, այդ գրագը ո՞րն էր, հառության գրագն էր։ Եթե ինք զոհ չլիներ, դու ո՞ւր պիտի լինեիր այսօր։ Երբ որ զոհը կատարյալ է, գրագը կատարյալ է։ Ամեն։ Երբ որ զոհված կյանքը Աստծո համար կատարյալ է, գրագը կատարյալ է։ Եվ անոր համար շատերս կխանգարվին, կսենք, չեմ զգում, լավ չեմ, շատ հավացել գան, լավ չեմ, լավ չեմ, ինչու՞ լավ չեմ, քանի զողողության կյանք չկա։ Ուզում ես գրակ տապիկո վրա, ո՞նց, ազո գրակը բոմախշե չի, հա, բոմախշեն հասած, ինչպես ասեմ, հայրեն ինչ է, աժան մի բան չի, ազո գրակը այդպես, այդպես չի կծում ստեղ ընդեր, ազո գրակը գսե, ինքը նախանցությամբ կվարվի այդ գրակին։ Դատարի ասո ներկորձությունը իմ մեջ այնպես չի, զողության ցանկին կներկորձե, նվիրյալ ցանկին դիշնե, հասկանում եք միջև իմ, հալելույա, լավ է ամա կորձը, կորձը պիտի դեսնեմ քո ցանկին մեջ, իմ ցանկին մեջ։ Հիսուսին վերջը մեր օրինակով է, Պողոս, Պողոս Արաքյալ, նայեցեք ինչ կսե Պողոս, պիտի մեծից երկուքի մեջ գսե, որ թեպետև գսե ծեր հավատքին իբր բադարակ ուզող ընձայվիմ, ես ուրախ կլամ ծեր փրկության համար։ Բողոս իր ամբողջ ծառայությունը նվիրում էր իբր բադարակ։ Բողոս երբեք չեր ասել, մի հատ ծառայեմ, որ ինձ ասեն, «Էս ինչ լավ աղբեր ես դու»։ Բողոս չեր ասել, որ ես անչափ ծառայեմ, որ իմ անունը ստրվի վիդեոներուն վրա։ Հալելույա, ինչ որ հիմա շատ մտածեց պաշտապար դեսնեմ։ Բողոս չեր ասել, որ երբ որ ես կծառայեմ, մարդիկ ինձ ալքիչ մհոգ տանին։ Ոչ, Բողոս կսե, իմ ծառայությունը, ինքնիրույն իմ ծառայությունը բադարակ է։ Մի խոսքով զոհ է։ Բայց իմ ուրախությունը այդ գրագն է։ Ինչո՞ւ է Բողոս Արաքյալ նույնիսկ փանդի մեջ գրագով լեց, ահա, գրագով լեցուներ, ուրախությամբ լեցուներ։ Ինչու՞։ Ձանկը զոհ էր կանի։ Մենք կուզենք նեղություններուն մեջ ուրախը լալ եւ կկարոզենք իրար, գսենք ուրախ եղեք տիրոջ մոտ, բայց գմորնան գսելու ուրախ տնալուց առաջ նվիրյալ ցանկ պետք է։ Ես հասկանում եմ մի բան, որ օտոմատիկ բաներ շատ կարամ ասեմ, ավտոմատիկ բաներ, այսպես սիրելի հավատացյալի խոսքեր, ինչ որ շատ են, հավատացյալի խոսքեր, Աստված օրհնի քեզ, Աստված սիրե քեզ, ես Աստծո հետ եմ, այդ խոսքերից հեշտ ենք ասում, բայց եթե լավ գլսենք Աստծո խոսքը, գտեսնենք, որ դիրոջ կրակը դիչնե, երբ որ նվիրյալ զոհված կյանք կա։ Գիտեք չրող մգրդության միտքը ինչ է, անոնք որ մգրդված են կամ անոնք որ պիտի մգրդվին, որ իմ կյանքս, մարմինս, էությունս քեզ նվեր։ Եվ ես շատ ցավում եմ այդ եղբայր քույրերու համար, որ այդ քայլը արել են դարիներ առաջ, եւ այսօր նվեր չեն ապրում Աստծո իրենց կյանքը։ Շատ ցավալի է իրենց համար։ Երբ որ դու խոսք մտած Աստծո հրեշտակներու արչեւ, եղբայր քույրերու արչեւ, ասելով իմ ցանկս քեզի ղուրբան բարը, գիտե՞ք որտեղից գուկա։ Գսենք, չէ, իմ ցանկս քեզ ղուրբան, չէ՞։ Ղուրբանը այդ բառն է։ Ղուրբանը ղուրբան բարեն գուկա։ Ղուրբանը զոհ բառն է։ Իմ ցանկս քեզ զոհողություն Աստվածին, հա՞։ Հազի մի հատ ջան ջֆրում, մարդը վախենում է, եկեղեցի էլ չի գալի, ելս կսում է խանգարվելու, ասոր անոր վատ բան խոսելու, հազի մի հատ ջանջ։ Բա ուր մնաց հալածանքը, ուր մնաց դարաբանքը, ուր մնաց պրոբլեմը, չէ, այդ ղուրբան բարը մոծանք։ Ամուսինս չի ուզում, երեխաս չի ուզում, փորնիկս եկավ, հյուր եկավ, հյուր, աղբեր, դու ղուրբան չես եղած Հիսուսին, դու քեզ ես ղուրբան եղել։
իրականություն եմ ասում, եթե ես չասեմ, չեմ կարծեր մեր եկասին։ Կանի որ ամեն մեկս մենք մեզ աման լավ ենք տեսնում։ Եվ մեր գողքիններն ամեզին լավ են ասում, որ մեզ ընգերը լան։ Բայց հովիվը ընգերության նպատակ չունի, հովիվը ճշմարտության նպատակ ունի։ Հովիվին նպատակը ինչի, որ դու ինձ սիրես, իմ նպատակը Հիսուսին սիրես։ Հալելույա։ Ինձ ալ սիրես, դե լավ գլա, ինչու՞ չէ։ Ավելի լավ է սիրվիմ, քան ադվիմ, չէ։ Բայց Պողոսը շատ ադվեցավ։ Պրոբլեմ չէր, գսա իմ յանքս բադարակ ուզող, որ դուք փրկվիք։ Հիսուսի, Պողոսի ամբողջ նպատակը քուր եղբայրներ մարդկանց ուրախ ապրելն էր։ Ինչպես հայրը, գուզե ուրախ ապրի իր զավակները, բայց երբեմն հայրը մեհատ ինչ կդե, ծպ։ Ամեն։ Ինչու հիմա Ֆրանսիայի մեջ ասած իրանացումներ կան, քանի որ հայրերը իրենց դեղում չեն, շատ բարձ եմ ասում։ Հայրերը եթե իրենց դեղը լան, այդպես բան մենք չենք տեսնել։ Ինչու իրենց դեղում չեն, քանի որ սուբկիրքը դուրս է լավ մարդկանց ընտանիքներեն։ Եթե որ սուբկիրքը դուրս կանես քո ընտանիքից, քո երկրից, քո ասկետ, ահա ինչ կլինի։ Եվ մենք մեր եկեղեցիներում մեջ, մեր ջանկերում մեջ, մենք սուբկիրքին հիման վրա պիտի քանենք։ Հավատքի ջամփան քայլելու համար պիտի զողողության ջանք ունենանք։ Հալելույա։ Բողոս նայեցեք ինչ կսե այս անգամ նորեն Ֆիլիպեցիներուն։ Գսե նայեցեք, ես ամեն բան գսե արադորեն ունիմ, Ֆիլիպեցիս 4:18-ը։ Ամեն բան արադորեն ունին, լեցված եմ գսե։ Բողոս, լեցված եմ գսե։ Ձեր ղրգած նվերներով։ Էս փողի մասն է խոսքը։ Ես լեցված եմ, ես ուրադ եմ, նայեցեք ինչ ասում, հիմա նվերներ դվողներին։ Ընծաների համար է խոսքը, դասանորդներու համար է հիմա խոսքը, անոնք որ դասանորդ ընծա չեն սիրում, ագաշտին փագեն։ Հալելույա։ Փագեն, քանի որ քեզի պիտի նեղացնեմ ես խոսքով։ Բայց եթե ուզում ես դիրոջ խոսքին համացայնը լաս, բացական չէ։ Ասում եմ Պողոս առաքյալ, ձեր դվածներ ասեց, անուշահոտ մնի Աստծո։ Ընդունելի պատարակ, ժողովուրդ պատարակ։ Բադարակը ցամցնող բան է։ Զոհը դմերնի, երբ որ գբադարակվի։ Փողը, երբ որ ջեմը դուրս կը քրբանը, երբ որ դուրս կանես փողը, ախպեր վախենալով, թողտողալով, ցանկարմելով, բայց հենց այդ ազողությունը։ Երբ որ դալիս եք մեր եղբորը, յետ առնելով եք դալիս այսպես։ Հալելույա, հուսամ, գիտեմ որ այդպես չի, այդպես չի։ Ամեն, անոր համար ուրախ եմ։ Բայց ասեմ, ժողովուրդ, ես հիմք է։ Գսե նայեցեք, ծեր դվածը անուշ հոտ մնե, Աստծո ընդունելի պատարակ, հաճելի։ Հալելույա։ Եվ գսե նայեցեք հիմա գրագը, մարդը, Աստված գրագը պիտի տապի դվողներին, նայեցեք ինչ ասում, Աստծո գրագը, եւ Աստված գսե, ծեր ամեն բիդույքը պիտի լեցնե։ Էս իր գրագն է։ Իր ճոխությունով։ Եթե որ դվիր զողվեցար, ինչ եղավ զրտ, ինչին վրա, փողի վրա, փող դվիր։ Ժամանակ դաս ժամանակը պիտի օրտնի։ Ըն ծարայություն դաս ծարայությունը պիտի օրտնի։ Հարաբերություն ներում դաս կյանքը պիտի օրտնի։ Ժամիտ դաս ժամիտ պիտի ստանաս։ Գրագը Աստուծո գտապի ինչ որ զոհեցիր։ Ամեն։ Վերջին համարը Հռոմայեցիս 12:1 Այս վիդեոն գա, հետո գուղարկեմ ցեզ անոնք որ դուզեք։ YouTube-ի վրա գտրվի մի խոսքով։ Նայեցեք ինչ կսա։ Կարծեմ ես խոսքը գիտենք, կարդացել ենք, բայց դամփոփե ամբողջ միտքը սուբքիրքի։ Բողոս կսա, գաղաչ եմ ցեզի։ Որ ինչ քերեցիք է։ Գաղաչ է։ Քանի որ գիտեք որ դժվար է։ Մար 12:1 1:2 Գիտեք զոհվիլը դժվար բան է։ Ամեն։ Ես կսիրեմ մարդնայինով, մեկը ինձ համար զոհվի։ Մեկը կա ինձ այցելությունն է, մեկը ինձ զանգի ինձ ասի, ոնց ես հովիվ ջան, մեկը ինչ գիտնամ ուզե ինձ լավություն անի, ես ուզում եմ, չէ՞։ Բոլորը դալ էդ եք ուզում։ Բայց որ ես եմ անում, այդ արդեն քիչ մի խնդիր է։ Եվ ընդհանրապես խնդիրներ եւ օրգան հարաբերության մարդը ասի, չզանգեցիր ինձ այդ խոսքերից։ Քուր եղբայրներ, քուր եղբայրեմ, հա, դունսիր, հա, հալելույա։ Բայց քուր եղբայրներ ջան, ես ցեզ ասեմ, եղբայրները քույրերը գսեն հետևյալը, սուկրային հավատացյալներու մասին է խոսքը, ես ինչ արեցի քեզ համար։ Երբ որ այստեղ զողողություն ենք մենք խոսում, զողողությունը ոչ թե ես փնտրեմ ով զողվեցալ իմ համար, նայեցեք այս բաներուն մեջ, Պողոս կխոսի իր զողողության համար,
Հիսուս գոհսի իր զողության համար, Աստված գոհսի Աբրահամի զողության համար, Աբրահամի զողությունն է որ օրտնեց, Դավիթի զողությունն է որ օրտնեց, Գեդեոնի զողությունն է որ օրտնեց, Եղիայի զողությունն է որ օրտնեց, մի խոսքով մարդը ինչ որով այն է որ գործնուի, ոչ թե Աստված ինչ ըրավ որ մարդը ըրավ։ Հասկացաք միտքը։ Ուրեմն այստեղը գսի հետևյալը, Պողոս հրամայից 12:1, գաղաչեմ գսեցեզի, սիրելի քուր եղբայրներ, ես ագրնամ ասել նույն բանը ցեզի։ Պողոսը չեմ, հերու եմ Պողոսից, բայց քուր եղբայրներ, մենք կարանգս ենք այդ բանը իրարու։ Գաղաչեմ։ Եվ գաղաչեմ ցեզի Աստծո ողորմությունով, մի խոսքով ոչ թե ծեր կարիքներով, ծեր կարողություններով, բայց Աստծո ողորմությունով, եթե հասկացել ես Աստծո ողորմությունը։ Մեր խնդիր ինչ է։ Շադեր Աստծո ողորմությունից դեղիապ չեն կամ չեն հասկացել։ Քիչ առաջ ասի Դավիդը նվիրեց, քանի որ հասկացավ, որ Աստված ողորմեց իրեն։ Եթե մի քիչ հասկանայի, որ Աստված ինչպես ինձ կբաղի ամեն օր, սիրելի քուր եղբայր, գիտես ոնց ավելի կփառավորեի Աստված, ավելի գերքեի, դերոս ավելի գաղոթեի, շնորհակալ գլլայ, հեպի սիրտս շնորհակալ հոգի գլլար այսպես, երեսս խոժոր այսպես չէի քայլել, շնորհակալ հոգիով կքայլեի, Աստված ինձ փրկել է, հալելույա, հիմա դու ինչ ես սիրում գսիրես, այդ խնդիր չի, Աստված ինձ օրտներ է, եւ այս հոգեպանությունը գսե փառապանության հոգեպանություն, քանի որ միշտ փառապանության մեջ ես։ Ուրեմն գսի գաղաչեմ, Ռոմեացի 12:1, եղբայրներ, Աստծո ողորմությունով ծեր մարմինները, հողի մասին չէ խոսքը, մտքի մասին չէ խոսքը, ուդելու մասին չէ խոսքը, կորդ մարմինը ասել օն փողջը, մարմինները գսի ընձայեք, ինչ ըրեք ընձայել ասել է գուդաս առանց ստանալու, հա ոչ թե ձախեցեք դսեր, մարմինը ձախես մարմնավաճառ կլնաս, ամեն, բայց մարմինը ընձայես, Աստուծո հաջելի մարդ կլնաս, ամեն, ձեր մարմինները գսի ընձայեք գենտանի զոհ, արը գսի Սուրբ Աստուծո հաջելի այդ է ձեր բաշտոնը, ասել է Աստուծո սկզբունքը, նվիրել Աստծո մեր մարմինը, մեր ժամերը, մեր հնազանդությունը, մեր փողը, մեր ծառայությունը, մեր երկերը, մեր գա, ինչ որ ունենք, այդ բոլորը Աստծո եւ իր թակավորության համար, երբ որ մենք գծայենք, գիտեք ինչ կսե, այս կսե ծեր նորմալ համար կսե փանավոր բաշտոնը, ասել նորմալ ծերը ածն է, հիմա մենք հազիվ քիչ մի աշխատելու սկսենք եկեղեցին համար, տրոմպետ ենք զարդում ասելով նայեցեք ես ծառայում եմ, այ աղբե դու ինչ ես անում, որ ես նորմալ է ինչ որ անում ես, դասանորդ կուտան կսկսին քննադատել չդվողներուն, աղբե նորմալ է որ կուտան, բանավոր բաշտոնն է, նորմալ է, ավելորդ բան չես անում, հա փարապանես Աստծո, ավելորդ բան չես անում, նորմալն է, եթե հասկացել ես, անո Հիսուս ինքը գսե որ երբ որ ցեր կուտած ախը թող չիմանա եւ այլն, միտքը ինչ է, հա նորմալ բանն է, Աստծո պաշտելը, նվիրվիլը, հանցնվիլը, ծառայելը, երկելը, պարապանելը, եկեղեցի մեջ ինչ որ պետք է աթորը շարժելը, քեդինը մաքրելը, քեդինը վերը ինչ որ պետք է անելը, նորմալ է, քանի որ Աստված քո հոգիդ բրկեց, ամեն, երբ որ այստեղ վերը գսե ինձի քո մարմինդ ընձայե, ես մարմինիս մեջ կա լեզուս, աչքս, ականջս, ես մարմինիս մեջ կա միտքս, ցերկս, ոտքս, մարմինը նաև կներգայացնե իմ ընտանիքս, իմ շահս, իմ աբակաս, իմ ծրակիրս, ամենն է, երբ որ գսե մարմինը, ոչ թե միան մեր մարմինները, ինչի որ մարմինը, երթամ մեգում ասեմ մորթե ինձ Հիսուսյան, նով ընձայեցի, ինչի, երանի այդպես լար հանկստանա իմ այդ մեգումը թանակ ու դայսեք, ադե սպաննե ինձ վերջանան մորթե վեցա, ալելույա պարկես դեր, երանի այդ լար, բայց այդպես չի, մարմինը ասել իմ ամբողջ էությունը 24 ժամ 24 ժամի համար, որ ես կապրիմ, գսե այս բոլորը ընձայի Աստուծո իբր բադարակ, հաջելի զոհ, առանց սպասելու դիմացից ոևէ մի բան, այս քո պաշտոնն է, գիտեք Հիսուս Ուգաս 16-ի մեջ է կարծեմ գսե հետևյալը, դաս գսե դեպյալը, այդ ծառան որ գսե գուկա գսե եւ իր դիրոջը դերը ներս կմտնե եւ գսե այդ ծառան, չեք կարծեր որ գսե նախ իր դիրոջը ոտքերը գլվա, իր գերագուրը գուտա, իր սեղան կնստեցնե,
իրեն լավ մգնայի, հետո իր մասին գմտած է, չէ՞։ Հիսուս ասեց այդ բանը. Դուք որ անում եք այս բոլորը, դուք ցես ամբիդան ծառաներ ասեք ասած։ Քան մեր արածը անչավալ մեծ բան չի։ Ինչ, մեգումը ներել դու գարձում ես մեծ բան է։ Մատնայր ասված դու ով էիր, ասված քեզ ինչպես ներեց։ Մեգումը սիրել, գարձես մեծ բան արեցի։ Մատնայր ասված քեզ ինչ արեց։ Ինչ է։ Եթե համեմատես Աստծո հետ, անշուշտ ամբողջ կյանքդ գրնաս նվիրել իբր պաշտոն։ Այս իմ պարտականությունը է զոհել Տիրոջը, իմ ամբողջ էությունը։ Եվ հոնե որ, ահա, հիմա դուք ասում եք միտքը, հոնե որ Աստծո կրակը կլեցնի քեզ անդադար, ինչ որ գզոհես, այնտեղ կրակ կա։ Ինչ որ գզոհես, լեզուդ զոհեցիր, լեզուդ պիտորտնվի։ Փողը զոհեցիր, փողը պիտորտնվի։ Հպարտությունը զոհեցիր, բերանը փակեցիր քիչմը, որ այն պիտորտնվի։ Կրակը գուկա եւ զոհողություն կա։ Նստեր ես դիմաց օրինակի համար, հիրագի օրով հոգնել ես, առավոտ ելել ես, ժամը 5:30-ին բաշտամունք կա, եւ ժամը 2-ը արդեն քունը դեգել է, ուզում ես քնես մի քիչ, անցրև դուրսը, թրենները պրոբլեմ ունին, մի հատ քուրբը զանգում է քեզ, ասում է գնում ես դու բաշտամունքի, դու գզես բա դու, ես նոշած սիրտ չունիմ, սրդիտ մեջ ասում ես, բա ես աչը գնամ։ Եվ իրիգունը եղավ ժամը 7:00-ես, 8-ը, եւ գիշերը պիտի քնես, եւ սկսում ես աղոթես, Հեր, Սուրբ Հոգի գրագը, ասում է, հա, Սուրբ Հոգի գրագն ես ուզում դու, զոհողությունը գտապի, գրագը գտապի զոհողության վրա, սիրելի Սարգիս եղբայր ջան, այսօրվա քո զոհողությունը ո՞ր է։ Շատ բարձ եմ ասում, եկեք շատ հոգևոր չլանք, եկեք Սուրբ Կրային ենք։ Նստեր ես ոտքերդ երգնցուցած, հայկական լավ ֆիլմ է գալիս, ոտքերդ երգար եւ ֆիլմը սկսեց, եւ եկավ Ջոնը բիլի սիրահարվի Նատալիին հետ, եւ սկսան իրար ու լավ բաներ խոսիլ, եւ այնտեղ են մեկ անգամ են Սուրբ Հոգին սրդիտ մեջը սավ քնա աղոթի, այդ ռոբեին դու ասեցիր, հենց Ջոնը Նատալիին ես խոսքը ասի, կգնամ գաղոթեմ։ Ջոնը գասի Նատալիին, Նատալիին Ջոնին կպատասխանի, դու դեր այդտեղ նստել ես, ֆիլմը կվերջանա, դու այդտեղ նստել ես, ուրիշ ֆիլմ կսկսի, դու այդտեղ նստեր ես, եւ իր յոնը պիտի կդանաս, եւ գսես, դեր իմ աստված, Սուրբ Հոգի գրագը, ասես Ջոնին կնա արծու։ Սիրելի քուր եղբայրներ ջան, ուր որ զողություն կա, այդտեղ կա գրագը։ Ես Սուրբ Կրային հիմք մնե, որ մենք պետք է սորվինք։ Եվ հիմա այս հարցը քո մտքերի վրա, քո օրվա վրա, քո խնդիրների վրա, քո անկարողություններու վրա, այնտեղ որ դգարես, այնտեղ որ չես կարողանում, այդտեղ հարց դուր դու քեզ, ես ուր է իմ զողողությունը, դամ ուրիշ բան ասեմ ձեզ, թերևս այստեղ կան մարդիկ, որ իրենց համար անչափալ կարևոր չէ Աստուծո կրակը իրենց կյանքի մեջ, լավ են իրենք, կորձը լավ է, թուղթը ստացան, ամեն ինչ նորմալ է, գնում է առաջ, երեխաներ ունին, թորնիկներ ունին, գալիս են, հարկում են, ամեն ինչ լավ, Աստված, ինչ, գրակ, ինչ, հավատում ենք, մեկ-մեկ կիրակի գնում գալիս ենք, նորմալ է, հավատացյալ ենք, դերևս այդպես մարդիկ ալ կան։ Եվ իմ հարցս հետևյալն է, եթե այդպես մարդ գրագից, գրակ, Աստծո գրագի, Աստծո ներկործությանը նախանցախնդիր չէ, այսօրվա քարոզս իր համար օգուտ չէ։ Ես բարաբի եմ քարոզել այդ մարդուն այսօր։ Եթե նախանցախնդիր չես, Աստծո կրակը լեցնի քեզ, Սուրբ Հոգիով լեցված մարդ լինես, եթե այդօր նախանցախնդիր չես, ներողություն, այսօր քլուխը ցավծծի։ Բարաբի խոսեցա, օգուտ չէ այսօրվա խոսքը քեզ։
Դա մի՞թե լսեցիք այստեղ ցեն մտքին մեջ ասելով, բայց այս բանը երբեք չեմ անում, ասալ բարապի քարոզել եմ քեզ համար, քանի որ եթե զողողության պատրաստ չես, օծություն չունես։ Եթե զողողության պատրաստ չես, ազո ներգայությունը չկա, եւ ես ցեզ մի բան ասեմ։ Հիմակվա ներգայության մասին չէ խոսքը, հիմակվա ներգայությունը իմ ապակաս պիտի նորոգի։ Ես քանի տարի վեճ, 5 տարի վեճ ուր պիտի լինեմ, 10 տարի վեճ ուր պիտի լինեմ, անոնք որ երդասարդ են, ամոց ձեր սերունդը ինչ պիտի լինա։ Դուք որ ամոցնացել եք, ձեր թորնիկները ինչ պիտի լինան։ Ձեր սերունդ դուք մտածել եք այդ մասին, ոչ թե միան ձեր կապրիսներով մասին եք մտածում։ Այսօր չեմ կարող, հիմա չեմ կարող, մոռացիր դուք ես, զողվի քո ապակային համար ան նաև։ Քույր եղբայրներ, լուրջ թեմաներ են ասում։ Սկսպունք է գրագը զողողության վրա։ Մտածի այսօր մասին։ Այս շաբաթ կմտածեմ 5 շաբթի զում եկեք, անոնք որ գուզեն կխոսանք այս թեմայով։ Զողողությունը գուկա երբ ես, գրա գուկա երբ ես զողվեմ դիրոջ առաջ։ Քանի որ հասկացա որ երկնքի, գիտեք առաջին նախատասությունը դարձացի աշտամունքի սկիզբը, առաջին հրոմեացիս 11-ին վերջին համարները, ի՞նչ կսե, ամեն ինչ իր մով, իր մեջ եւ իր համար։ Ամեն։ Այս զողողությունը։ Եվ ես կդրվեմ այդ աստծո ժամս հնազանդությունս, պարապանությունս, ձարայությունս, ֆինանսես, դեր, մի հատ նայեցեք, ինչ ունիք, որ ցեզի կպատկանի, մի հատ նայեր, ինքը ասում է, Պողոս Առաքյալը ասում, ինչ ունես, որ չես ստացել, եւ եթե ստացել ես, ինչպես քայլում ես, կարծես թե չես ստացել, քույր եղբայրներ, նայեցեք ձեր գոշիկներով, սիրուն գոշիկներ, անոնք որ սիրուն գոշիկ ունեն, ես ալ աստծոս ես ես համար, բարձ բան եմ ասում, բարձ գոշիկ, ամեն ինչ իր մեջ է, եւ ես իմ ամենով մարմինով իր համար պետք է լինեմ։ Հալելույա։ Հիմա պիտի ասեմ ձեր կրբանը, ձեր կեն տրեք կրբանից, հիմա այդպես է, որ կրբանը փողա չի գալի, այլևս քարտով է լինում ամեն ինչ։ Օրինակ համար, բանկը, քարտը, կրբանը, մի հատ տրեք, մի հատ դեսեք ինչ ունի, ասեք դեր, ես արքեզանից եմ։ Ամեն։ Եր քեզ համար է։ Այո։ Սորվեցուն ինձ քեզ համար ապրեցին։ Ամեն ինչ իր համար, իրեն համար, իմ կյանքս նվեր է իրեն։ Այսօր համար գարտացի հուտայի մեջ, ես կքարոզեմ ադոր մասին։ Մի փար խանգարեց ամեն թարգմանությունները, բացի սուբկի, հունարեն, եպրաչե, հունարեն, ֆրանսերեն, անգլերեն, հայերեն մի քանի հատ, ֆրանսերեն մի քանի հատ, եւ այդ փարը խանգարեց։ Գիտե ինչ կսե, կսե դուք Հիսուս Քրիստոսին համար եք։ Մեկ հասկացավ ինչ ասի։ Դու Քրիստոսին համար եք։ Չէ, կսե դուք Կարծես թե Գաբրիս չէ գխոսի մասուկա երկար փամբի դեսեմ ասովրա Կարծես թե Գաբրիս իրեն համար մի խոսքով իր համար Հիմա դու գաս չգաս ի՞նչ կարող ես դու իր համար ես Եթե այս մեկը հասկացավ մեր մեջ իրական հավատքի կյանք կրնասում ենք Այստեղից է սկսում ես ասել եմ որ իմ ամբողջ կյանքս ինչպես Պողոս կսե գաղաճեմ ծեզի ազով օրմությունով որ ընձայեք ձեր մարմինները իբր զոհ աստծո եւ այս ձեր բանավոր նորմալ ճաշտոնն է զոհ եք օգյանքդ աստծո եւ երբ որ զոհ ես տալիս այս հավ օրդնությունը որ մենք ունենք երբ որ զոհ ենք տալիս աստծո ի՞նչ է լինում գիտես գրագը տապում է այդ օրդնությունը եւ ուրախ ենք ինչպես Պողոս եւ խնդիրներ չկա, ամեն ինչի մեջ հաղթություն կա, օրհնությունը, ուրախությունը, հաղթությունը, իր դեսիրքը, ամբողջ գալիս է մեր մեջ, ինչու քանի որ Դարիներ առաջ մի բան է ասել։ Պինգ-պոնգ գիտեք ինչ ասել է տենիսի, սեղանի, մալա տենի, սեղանի տենիսը։ Պինգ-պոնգ գիտեք ինչ է։ Կծում ես։ Կնտագը, նետում ես, ինչ անում դիմասինը։ Որ չանես, եթե կա։ Ես աստված, օրդություն ուզում ես, զոհ է կյանքդ, անպայման կգա դերից, քանի որ իմ աստվածը լավ խաղացող է, խաղացող աստղ է, լավ թենիստը տաբլը քիդ է, քնտակը քեզ ինչի կանգնարում, անպայման այդ քնտակը քեզի յետևնա մի հատ օրդությունով կղարգե, իմ աստվածը միշտ օրդություն կղարգե, բայց դվողին, դուր, զոհ է, դա, եւ փառքը դրվի մեր դիրոջը, փառք Հիսուսին։